ասենք, առաջվա հայերն են եղել իսկական հայեր։ Հիմիկվա հայերին կարելի է անվանել Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Կամ, ասենք, ամեն մեկը երևանցին երևանցի, գյումրեցին գյումրեցի, իսկ ինչ կվերաբերվի այդ, որ մենք մաքուր հայ ենք, խիստ կասկածելի է։ Հիմա կսեք ազգությունը կկասկածե, բայց արի ու տես, երկար տարիներ է անցել, որ մենք այդ մեր հայկական արմատներից շատ ենք հեռացել, որովհետև այդ Ուրարտուն հայոց աշխարհը գնամ է 150 միլիարդ տարեկան է։ Այդ միլիարդ տարիների ընթացքում տարբեր ազգեր են եկել, այդ երկիրները, այդ նույն տարածաշրջանը տարբեր անվանումներ է ստացել, տարբեր բարբարոսների կողմից զավթվել է, թշնամին թշնամու դերից է զավթել, բոլոր թշնամիները Հայաստանը ձեռքից ձեռք են խլել, մինչև որ եկել հասել է մեզի։ Ասենք, առաջվա հայերն են եղել իսկական հայեր, հիմիկվա հայերին կարելի է անվանել Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Կամ, ասենք, ամեն մեկը երևանցին երևանցի, գյումրեցին գյումրեցի, իսկ ինչ կվերաբերվի այդ, որ մենք մաքուր հայ ենք, խիստ կասկածելի է։ Հիմա կսեք ազգությունը կկասկածե, բայց արի ու տես, երկար տարիներ է անցել, որ մենք այդ մեր հայկական արմատներից շատ ենք հեռացել, որովհետև այդ Ուրարտուն հայոց աշխարհը գնամ է 150 միլիարդ տարեկան է։ Այդ միլիարդ տարիների ընթացքում տարբեր ազգեր են եկել, այդ երկիրները, այդ նույն տարածաշրջանը տարբեր անվանումներ է ստացել, տարբեր բարբարոսների կողմից զավթվել է, թշնամին թշնամու դերից է զավթել, բոլոր թշնամիները Հայաստանը ձեռքից ձեռք են խլել, մինչև որ եկել հասել է մեզի։